Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ։ Այսօր ես կիսվելու եմ ձեզ հետ իմ անցած ճանապարհով։ Մի ճանապարհ, որը սկսվեց Երևանի հին թաղամասերից մեկում։ Ես ծնվել եմ 1932 թվականի ապրիլի 17-ին։ Իմ հայրը, Սերոբ Դեմիրճյանը, Արևմտյան Հայաստանի Կարին քաղաքից էր։ Հայրս իմ մեջ սերմանել էր հայրենասիրություն, աշխատասիրություն եւ ազնվություն։ Մայրս, Լուսյան, վանեցի էր։ Նա ինձ սովորացրել էր ունենալ պատասխանատվության մեծ զգացում եւ հավատալ սեփական ուժերիս։ Նա միշտ կրկնում էր. կամք, առանց կամքի մարդ ոչինչ է։ Երբ ես ծնվել եմ, իմ անունը դրել են Էդիկ, բայց մանուկ տարիքում այնքան ակտիվ ու ուժիր էի, որ հայրս որոշել է անունս փոխել, դնել Կարեն, ի պատիվ իր ծննդավայր Կարին քաղաքի։ Դպրոցում գերազանց սովորել եմ բոլոր առարկաները, բայց ինձ միշտ հետաքրքրել են գիտությունը եւ տեխնիկան։ Ուստի ընդունվեցի Երևանի Կարլ Մարքսի անվան պոլիտեխնիկական ինստիտուտ։ Ստացա ինժեներ-մեխանիկի մասնագիտություն։ Ապա աշխատեցի Լենինգրադի գիտահետազոտական ինստիտուտներից մեկում։ Տարիներ անց, երբ ես դարձա Հայաստանի ղեկավար, իմ մասնագիտական կարողությունները ինձ օգնեցին շենացնել հայրենիքս։ Ղեկավար պաշտոնում իմ աշխատանքի նպատակն ազգային ոգու պահպանումը եւ խորհրդային Հայաստանի տնտեսական ու մշակութային զարգացումն էր։ Դրա համար ես չէի խնայում ոչինչ, հաճախ պայքարի մեջ մտնելով ԽՍՀՄ ղեկավարության հետ։ Խորհրդային միության ինտերնացիոնալ գաղափարախոսության պայմաններում իմ քայլերը կարող էին համարվել ազգայնական, սակայն ես շարունակում էի աշխատանքս, հասկանալով, որ դա անում եմ Հայաստանի պայծառ ապագայի համար։ Իմ կողքին էր իմ ժողովուրդը, նրա սերն ու աջակցությունն անգնահատելի էին ինձ համար։ Ժողովուրդս ինձ կոչեց Կարեն շինարար, իսկ օտարերկրյա գործընկերներս ասում էին փոքր երկրի մեծ ղեկավարը։ Տարիներ անց, երբ ես քաղաքականությունից հեռացա, իմ գլխավոր մտահոգությունը մնաց նույնը՝ ինչպես ոտքի կանգնեցնել երկիրս, որովհետև ես միշտ հավատացել եմ, միայն ուժեղ Հայաստանը կարող է երաշխիք լինել մեր ազգային խնդիրների ճանաչման և լուծման համար։ Եվ երբ մարդիկ հավաքվեցին իմ տան դիմաց, պահանջելով իմ վերադարձը, ես հասկացա, որ պետք եմ իմ ժողովրդին, և ես վերադարձա։ Ես գիտեի, որ մենք կարող ենք հաղթահարել երկրի ճգնաժամը, պահպանելով ազգի միասնությունն ու համերաշխությունը։ Ուստի երկար մտածելուց հետո որոշեցի միավորվել Վազգեն Սարգսյանի հետ։ Այսպես ստեղծվեց Միասնություն դաշինքը՝ կառուցել և պաշտպանել կարգախոսով։ Մենք երկուսս էլ, ես և Վազգենը, ունեինք մեկ նպատակ՝ միացյալ ուժեղ Հայաստան։ Ցավոք, մեր թռիչքը դաժանորեն ընդհատվեց։ Ես ցավում եմ, որ իմ երկրին ծառայելու ճանապարհը այսպես ավարտվեց։ Իմ թողած ժառանգությունը դուք կարող եք գտնել Հայաստանի յուրաքանչյուր անկյունում, իսկ իմ պատգամը սերունդերին հետևյալն է. ծառայեք մեր հայրենիքին, կառուցեք և պաշտպանեք այն, եղեք միասնական։